بعرف جورجان عشان خالو بين فوفا ام يه بول هات بعرف بولورين يف دود باجا نور تدريبك مش يوتوبي جيرين هايتينا مساخ متاتارن فايت جيم ايش تيما ارتن ورز فيديو نايت لتا يف اس فيديو دود لايك يف باجا نور تدريبك يمجين Բաժնեն այսօր խալու են բան Բարալևսկայա։ Հա։ Ու այստեղ օթանոց, այստեղ օթանոց, այստեղ օթանոց։ Հա, դուք երկու քարոցից շոլավը։ Հա։ Ամնացին։ Հիմա ստոպ տանք, որ այդ Ահան մեջ մոտ բացեց։ Տեն մեջ է, որ ես եմ վերցնում։ Ահան։ Իմ ու հայտի շորջերը նույն այն բլոգերների նման, հիմա մենք պիտ ենք իշում պիտ։ Ես առազնան ամիք իշտեղ ույն տեղ մտան է ժիսում։ Միանցվամ այն տեսոս չորջ հատանց մտան մեր ինդիների հետ էլի, ու թոպ մեկին գան, ու իմ պարտոնը պլատինա չորսա, հայտի Պլատինա մեկ էր իմա, հես այս մի հատ ես մի հատ եկ կբա խաղայի դարում է ես։ Սկե մարդ շատ արշնում, բայց ես այն չան։ Հա թուլ եմ, կբա յա։ Այդ որ ստե այդ ասմի կբա ես եսի կբա մտնեին կկրվեինք մենք ստեղ։ Ես է չած եմ, որ մերել եմ էլի։ Ստահել են։ Ստահրապսը տղսակ ենք սովեք ճուժվավ էլ։ Ստելիք մարդ կարկար ենք ստելիք ենք իլանին։ Ես մարդ չտես ադի։ Բավոր երդերում ենք լիկ ծույս տվեց։ Այս ենք մի չի ձևուտ պահենք։ Անդը ալիքում էլ Free Fire-ի կա, ուղակետի ուրծի մատն ենք հաղում։ Այդի ամենա առաջին վիդյոնը, այսի իմ ես տրոտ վիդյոնը, ասեմ, էր էլ եմ YouTube-ի ձեջը բաց է, հայկին շնուրիվ, Հապջել եմ ես խաղում, մեջում համ պապջի նկարում, համ է Free Fire, համ է էլի տաբեր խաղում։ Ախվը դիտ ես, որ կան դաղտով նաց։ Նայ, այդ հազը մոտ, որա ինձ խպում են ես ու հարը։ Ես արդը խպեն նուշտ ասես, այդ մարդ խպիր։ Հայ այդ մոտո իսկին եմ նով եկալ է, սի ունա։ Հալո այդ այս է, այդ իմ անշատրդին իմ այդ այս ինչը։ Ուզ է բանդկան է մուծ հատարկամ ապանը, այն կուբկի, այն կուբիկից է, այն որ մայր ռուլետ կակար, վրցելցի ու սկին տվեց Հանգ ես էլ ուպետ, որա չտող մարդան ես կինանը։ Արա դրան ես է եզում խուպետ, ավ կին ես տարավ եսի։ Արա բատ ուղի բնան տանում։ Շտիզեն չէ չուն ես նորմալ, այլ տարել է այս տոտոսով զեն չէ։ Ա տոկոսով լավը չէ։ Բայս ատո պատրոն մոտ շնչենք, սիմոր կոստում է խպել։ Հայդ ես ճապոնովի ով գնացիր։ Մարը տող ես, բոպոս ես նեմ գոլ, ստեպան կոս ես լիցնեմ։ Դիվոսով ադդե։ Ոչ են, դե բան եմ տեսի, բան եմ տեսի։ Դե է։ Չէ։ Հետ ես գալի։ Չէ։ Այս գան դես, ասետ ընկոլի եչ մնեն։
Weil du dort immer Nest haben und wenn du jetzt mehr als Yoshi kennst, dann sie. Oh, die sind nur meine Lübe, wie ich alle mit dir. Hier ist Yoshi, sie haben. Und dir. Oh, danke schön. Aber wo ist denn Jason? Mordschuk oder Kapi. Hier ist ein Haus, Gruppe, Größe, Dorno. Hier sind mich dran. Jetzt ist gut. Ja, man hat zu fragen. Oder Martha hat die da drin. Ես են կար մի սկին ծոփաները թող լայք ես վիդեոն այս մինը մոտո է դար միշտինից չէ դրաբավիկ կար մի սկին իմ եմ անուշատար միշտինա խխպի հետ մարդում փոխնում է հին այլի է մարդես է դանը իչ հենց էի թու ասաս մարդնա այն ողջկում իմը տղայա իմ ձեզ ազը Հայ դրա հետ է մոտ տղա։ Հա, լավ, աղջիկ ջան։ Հան այն մոտոյով լավ ավտոյի տարտիցի ջե։ Մոտով ավտոյի տակակցի։ Հա, շուշու մոտ վածասի։ Ասիր է ծշկոնի դիհո։ Դնամը վերսնեմ են։ Այն դե մարդար շատ պարս ծույս տվին։ Ընդը միատ աշտեղ տարի շոր մեջը ետավ և համպարեց։ Մեր արար այսին չիր է անում մոտուս, չեմ դա նորմալ բույլ պահել։ Կամ նար ես էրի գալ։ Այսին չիր եմ անում։ Այո, ձզեց, միաթազա դրոն ունեցա կամերա։ Այդ է կա ես տոմա անենչ։ Միտրը չրայտ է կեզ է լակնում։ Ալավ նայտ է նաք մարդում ուղտ է կարոն գնա։ Միտվի։ Առաս խպիր։ Չեր չում։ Եթե խպել ես էի։ Ուրջ մեծ այս։ Նում տինում։ Առայ լորը լորջ էլ տան մոտի հեն ամար չույս տվեց։ Հա դրոնը գամ պցրեց ենի։ Բա ուրա այդ մարդը։ Բել։ Չես խպե։ Բել ում այդ դրան չէ։ Հա թող ենի։ Կանի որ չես խպե։ Սող։ Ես իր էր։ Ես էլ էլ ուրի բոգոս։ Մին ես դի այդս։ Անի թող։ Ինչ է թայում։ Այս ինչ արեցի, հա հայտ պատդիր եթե ունեց։ Պանց չում եմ, ես որտե ես է։ Հարա հեն ադեպիլ։ Սա որ խպի։ Լումի, ոյ կես պանեց արեց։ Բայս ես էտի խպեց։ Հա խպեց ես կանք։ Արա բա, այդ նիմ ձեն չէ մնացոթը։ Չմ Այդ դինամ սրանայմ ինչ տա չունիշ, ինչ ունի չունիշ, համեր
ամյատա օրը 1600 եմ ռոպեկը։ Ով ուզում է ունասրեքն ցիստամ գլխի ստանալու։ Եվ ով ուզում է մեր հետ խաղա, ասեմ իր անունը Անդո 2012 եւ Հայկ 139։ Արելի խփին։ Արավայան դու։ Լա չեմ տենում այնա։ Ուրա։ Արա դու արինս բուժի ես էստեղը ճիշտ դամ։ Արա դարի։ Հենա, հենա։ Ոնես է հետ սպոս։ Բա բուժի արա։ Ուրա։ Ճիշտ։ Լավ, այսքան է մեր այսօրվա վիդեոն, հաջողություն։ Այս կչում։